դրամար բոլորդ ձերեն հերթափոխերի համար որոնք դի տեղաշարժվեն կան հերթափոխի գնան պատրաստի տպում եք անուն ազգանուններով ամեն ինչ անում եք մնում է որպես ինքը գրի հասցեն եւ ժամը ուրագնում որտեղից ուր որ հեշտ լինի շատ հեշտ կարելի կառավարել սա եւ տալուս եք ձեր հերթափոխերին դուք կստանաք հանձնարարական արդեն իմ կողմից ստորագրած որտեղ գրված է թե ինչպես պետք է իրականացնել հերթափոխերի փոփոխումը որը վերաբերում է բոլորիդ Երևան քաղաքին նույնիսկ կենտրոնական ապարատի այն ստորաբաժանումների որոնք հերթափոխեր ունեն այսպիսով հերթափոխեր իրականացում են ամենօրյա հերթափոխեր հերթափոխի ընթացքում արդեն խոսել են բոլորիդ հետ գիտեք ինչպես պիտի դա անեք պահպանում եք այդ պայմանները այդ պահանջները ոչ ոք չխախտի դա այսինքն նախորդ հերթափոխը որը պետք է գնա տուն նորեկող հերթափոխը չի շփվում Նորեկաց հերթափոխը սկսում է վարակազերծման աշխատանքներ ինքը իրենց ուժերով կատարում են որից հետո նոր հերթափոխը որ պետք է ստանձնի ստանձնում իր հերթափոխը եւ դրվում մարտական աշխարհքի ես առաջարկում եմ ձեր թույլտվությամբ յուրաքանչյուր մարզային վարչության պետին նախապատրաստել ցուցակներ մի քիչ դժվար ալնելու բայց կարծում եմ դրա կարիքը նախորոք ունենալու հաստատ կա հրշեջ փրկարարական ջոկատների անձնակազմերից Եվ մարզային փրկարարական վարչության սպայական եւ հրահանգչական կազմերից փոխարինող ունենալու համար այսինքն դեպքերի վատ առումով զարգացման դեպքում դուք յուրաքանչյուր հաշվեք այսպես մի հրշեջ փրկարարական ջոկատից եթե մեկ դասակ շարքից դուրս եկավ դա հələ կլինի փակել բայց վատագույնը վերցրեք երկուս եւ Աստվածանի ընդհանուր հրշեջ փրկարարական ջոկատ այսինքն ռեզերվային խումբ ունենանք ձեռքի տակ որ եթե նախարարի կամ ծառայության տնօրենի կողմից հարց բարձրացվեց միանգամից մենք ձեռքի տակ ունենանք ռեզերվային խումբ եւ մարզային փրկարարական վարչության սպայական կազմից տեղերկավոր հրանչական կազմը ենթասպաներն եւ ենթասպաներից եւ հրշեջ փրկարարական ջոկատներից ասենք մի առաջի դասակը շարքից դուս եկավ ոնց են կարողանում կարգավորենք 3 դասակներից ստեղծենք մի դասակ 4-րդ դասակ երկուսը դուս եկավ այդ դեպքում ինչ ենք անում ստորագրվել է նախարարի հրաման հրդեհների եւ այլ արտակարգ իրավիճակների դեպքում անհրաժեշտ արձագանքող պայեստային ուժեր ստեղծելու եւ դրանց կազմերը հաստատելու մասին նախարարի հրամանով ստեղծվել են 4 պայեստային խմբեր իրենց հավելվածներով Առաջին խումբը դա առանձին բարդության հրդեհներին բնակելի այդ թվում բազմաբնակարան հասարակական բնակության սոցիալական սպասարկման եւ այլ այսինքն այն բուն հրդեհների հրդաշիջման օբյեկտ հանդիսացող կարուստերի հրդաշիջման իրականացման համար ստեղծվել է մի խումբ առանձին մի հատ կազմ որում ընդգրկված են այն մարդիկ որոնք աշխատելով մեր մոտ այստեղ վարչություններում նախարարության տարբեր ստորաբաժանումներում իրենք նախկինում աշխատել են հրդեհ հրշեջ փրկարարական ջոկատներում փորձ ունեն այդ փորձ ունեցողներին վերցնենք բարդ հրդեհների արձագանքող ստորաբաժանում ենք դրել ռեզերվային նկատի ունեցեք հաջորդ խումբը մենք դա ընդգրկել ենք այն մարդկանց ովքեր կապ չունեն հրդեհներ չեն տեսել հրդաշիջում չեն արել ակտիվ շեկերում շինություններում օբյեկտներում բայց սպաներ են, աշխատում են այս կամ այն կառույցում, մեր, կարող են շատ ակտիվ ընդգրկվել, հատկապես փրկարար ծառայություններում առանձին ստորաբաժանում հերթափոխերի փոխարինման, տեղերում աշխատանք կազմակերպել հերթափոխության, ինչպես նաև խոշոր անտարային հոտածած տարածքներում հրդեհների դեպքում, որպես ուժեր օգտագործելու, այն տպիկները, որ մենք հակցնում ենք, գիտեք, ձևը, որպեսզի ձեր մասնագիտացված հրշեջները կարողանան իրենց մասնագիտական խնդիրները լուծեն նեղ այն դրանք դրանց փոխարեն կիրականացնեն այդ աշխատանքները հաջորդը ունենք նաև մի այլ խումբ որը զբաղվում է ՉՏՊ-ների եւ կենցաղային կանչերի սպասարկման ոլորտով